Անուն Հոր և Որդվո և Որդունի Սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ հայրորդիներ, երբ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի սեղանակիցներից մեկը ասաց. «Երանի նրան, ով ճաշ կուտի Աստծո արքայության մեջ», Հիսուս միառակ պատմեց այն մասին, որ մի մարդ շատերին հրավիրում է ընթրիքին։ Երբ ընթրիքը պատրաստ է լինում, ծառային ուղարկում է կանչելու հրավիրվածներին։ Սակայն հրավիրվածները մեկ-մեկ սկսեցին հրաժարվել։ Առաջին ասաց. «Ագարակ գնեցի և պետք է որ գնամ տեսնեմ, խնդրում եմ քեզ ինձ հրաժարված համարիր»։ Եվ մյուսն ասաց. «5 լուծ եզներ գնեցի, գնում եմ դրանք փորձելու, խնդրում եմ քեզ ինձ հրաժարված համարիր»։ Եվ մյուսն ասաց. «Կին եմ առել, դրա համար էլ չեմ կարող գալ»։ Եվ ծառան եկավ ու իր տիրոջը պատմեց այս։ Այդ ժամանակ բարկանալով տանտերը իր ծառային ասաց. «Իսկույն դուրս արի քաղաքի հրապարակներն ու փողոցները և աղքատներին, խեղանդամներին, կաղերին ու կույրերին բեր մտցրու այստեղ»։ Եվ ծառան ասաց. «Տեր, ինչ հրամայեցիր կատարվեց, բայց էլի տեղ կա»։ Եվ Տեր ասաց ծառային. «Դուրս եկ ճանապարհներն ու ցանկապատների առաջ և այնտեղ եղող մարդկանց էլ բեր այստեղ, որպեսզի տունս լցվի։ Ասում եմ ձեզ, որ այն հրավիրվածներից ոչ ոք իմ ընթրիքից չի ճաշակի»։ Այսպես տարբեր պատրվակներով մարդիկ հրաժարվում են իրենց ժամանակից հատկացնել Աստծուն։ Խոսքս ելիներ նույնիսկ աղքատներին ու հիվանդներին այցելելու մասին չէ։ Խոսքը օրվա ընթացքում մեր ժամանակից Աստծուն տրամադրելու մասին է։ Երբ ասում ենք ժամանակ չկա, տարբեր պատճառաբանություններ ենք բերում։ Խաբում ենք ինքներս մեզ և ոչ թե Աստծուն։ Իրականում ժամանակը բավարար է, պարզապես մարդկանց սրտերում ցանկություն չկա։ Ցանկություն չկա աղոթք անելու, եկեղեցի կանոնավոր հաճախելու, սուրբ պատարագներին մասնակցելու և հաղորդություն ստանալու։ Այսօր էլ, երբ մարդկանց գործն ու աշխատանքը հեշտացել են և տեխնիկան է կատարում մեր աշխատանքի մեծ մասը, միևնույն է, մարդիկ եկեղեցի պատարագի գնալու համար կրկին ասում են, որ ժամանակ չկա։ Նույնիսկ տանը աղոթք անելու համար դարձյալ ժամանակ չկա։ Սիրելի հավատացյալներ, Աստված ամեն ինչի տնօրինողն է։ Նա մեզ և կյանք է պարգևում, և շնորհներ է տալիս, ընտանիք, տուն, ունեցված, կարողություն, աշխատանք և նյութական բարիքներ ստեղծելու ետևից ընկնելով, մենք չպետք է մոռանանք մեր Արարչին, չմոռանանք նրա սերը մեր հանդեպ։ Հովհաննես առաքյալն ասում է. «Սիրենք Աստծուն, որովհետև առաջինը նա մեզ սիրեց»։ Եթե մենք անգամ կարիքի մեջ ենք, միևնույն է Աստված մեր նկատմամբ հոգատար է, հոգում է մեր կարիքների մասին։ Եթե մենք ծնողներ չունենք, նա է մեր ծնողն ու պաշտպանը։ Եթե մենք հիվանդ ենք, կրկին նա է խնամք տանում մեր մասին և առողջություն պարգևում։ Մարդուն պետք է լքեն միայնակ, լքված, անպետք, անօգնական լինելու մտքերը, անարդարության մեջ տանջվելու, երազանքներին ու նպատակներին հասնելու
անկայունության զգացողությունները։ Կյանքն ու կարգավիճակը փոխելու անհնարինությունը, որովհետև Աստծո հետ ամեն ինչ հնարավոր է, որովհետև երբ մեզ և մեր կյանքը հանձնում ենք Տիրոջը, նա մեզնից առավել լավ գիտի, թե մեզ ինչ է հարկավոր, մեր փրկության համար ինչը կարող է լավ լինել, ինչը վատ։ Քրիստոս ասում է. նայեցեք երկնքի թռչուններին, ոչ վարում են, ոչ հնձում են և ոչ էլ շտեմարանների մեջ են հավաքում, և ձեր երկնավոր Հայրը կերակրում է նրանց, չէ որ դուք ավելին եք, քան նրանք։ Նայեցեք վայրի Շուշանին, ինչպես է աճում, ոչ ջանք է թափում և ոչ հյուսում։ Ասում եմ ձեզ, որ Սողոմոնն իսկ իր ամբողջ փառքի մեջ չհագնվեց նրանցից մեկի նման։ Իսկ եթե դաշտի միջի խոտին, որ այսօր կա և վաղը հնոց կնետվի, այդպես է հագցնում Աստված, որքան ևս ձեզ թեր հավատներ։ Նախ խնդրեք Աստծո արքայությունը և նրա արդարությունը, և այդ բոլորը Աստված ձեզ ավելիով կտա։ Ցավոք սրտի, մարդը իր լավն ու բարին պատկերացնում է միայն այս աշխարհի սահմաններում, մինչդեռ Աստված նրա համար հավիտենական կյանք է պատրաստել։ Մարդուց ակնկալվում է սիրել Աստծուն և մարդկանց, ու այդ սերը մարդուն միայն լավն է դարձնում, օգուտ է բերում, մինչդեռ այս աշխարհի նկատմամբ սերը մարդուն կարող է գողավազակ դարձնել, ագահ ու շռայլ դարձնել, անօգ ու անտարբեր կողքինի կարիքների հանդեպ։ Աստծուն սիրելով սիրելիներ, մարդուն ոչ մի վնաս չի կարող լինել։ Ընդհակառակը, Աստծո նկատմամբ սերը փրկության հետևից փրկություն է բերում։ Ցանկացած մարդ կարող է փաստել Աստծո սերն ու հոգատարությունը իր անձի հանդեպ։ Միայն պետք է հավատալ Աստծուն և դժվարության մեջ հավատարիմ մնալ նրան ու նաև նրա պատվիրաններին։ Լինել համբերատար, չհուսահատվել, մխիթարվել ու գոտեպնդվել, աստվածամերժ վայրերում չփնտրել լուծումներ։ Երբ մենք Աստծուն հավատում ենք, Աստծո սերը երբեք չի լքում մեզ, այլ այն զորացնում է, օգնում ու ապաքինում է մեզ, ուժ է տալիս, ոտքի է կանգնեցնում, մեղքերից հեռու է պահում, օգնում է գայթակղությունների ու փորձությունների մեջ չընկնել, ընկնելուց հետո ցեխի մեջ չմնալ, այլ վեր բարձրանալ։ Երբ մարդը գիտակցում է իր անկյալ վիճակը, Աստված միշտ մարդուն նոր կյանք սկսելու հնարավորություն է տալիս և ուժ է տալիս իր ունեցած մեղքերը այլևս չկրկնելու համար։ Աստված մարդուն սիրելով անգամ իր որդուն տվեց մարդու փրկության համար։ Հիսուս Քրիստոս մեր Տերը խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, մեզ փրկության և հարության հույս թողնելով։ Մարդուն սիրելով Քրիստոս օգնում է նրան, անկախ նրա գիտակցության աստիճանից։ Հիշենք Քրիստոսի կատարած առաջին հրաշքը Կաննայի հարսանիքում։ Արդյոք հարսն ու Բեսան իմացան նրա կատարած հրաշքի մասին, որ ջուրը գինի դարձրեց և փրկեց հարսանքավորներին խայտառակությունից։ Հիշենք բարի Սամարացու առակը։ Մարդն անգամ չիմացավ, թե ով փրկեց իրեն, կապեց իր վերքերը, ձեթ ու գինի քսեց, տարավ իջևանատուն։ Ուրեմն սիրելիներ, Քրիստոսի սերը անչափ հոգատար է։ Ուստի եկեք սիրենք Աստծուն, հավատանք նրան,
արձագանքենք նրա հրավերին, գնանք նրան ընթառաջ Սիմոն ծերունու նման, փնտրենք նրան մոգերի պես, ժամանակ օգտագործենք Աստծո հետ զրուցելու համար, ժամանակ հատկացնենք մեր հոգևոր ուխտը նորոգելու համար, մեր վանքերում ու եկեղեցիներում, մեր հայրերի օրհնաբանված աղոթքները հնչեցնելու համար, մեր սրտերում շարականեր երգենք, փառք վերառակելով Բարձրյալին, մեր գոհությունը հայտնենք նրան, մշտապես մեր կողքին լինելու և մեզ օգնելու համար, երբեք չմերժենք նրա հրավերը Աստծո արքայության մեջ ճաշելու համար, շնորհ, սեր և խաղաղություն Յարոն մեր Հիսուսի Քրիստոսի եղիցին ձեզ և ընդ ամենեսյանսը, ամեն